Դերասանուհի Ելենա Բորիսենկոն այն հայտնիների շարքին է պատկանում, ում անձնական կյանքն ու գործունեությունը հանրության կողմից ամենաքննարկված է և մշտապես հայտնվում է խոշորացույցի տակ։ Արմլուր կետերմի տեղեկություններով դերասանուհին շուտով պատրաստվում է ամուսնանալ։ Ըստ հասած տեղեկությունների դերասանուհին չի պատրաստվում մեծ հարսանեկան խնջույք կազմակերպել։ Հարսանիքին լինելու են միայն ամենամտերիմ հարազատները։ Նույն աղբյուրը ճշտելու նպատակով դիմել է դերասանուհուն, ով զրույցի ընթացքում հակիրճ պատասխանել է. «Անձնական կյանքիս մասին չեմ ցանկանում խոսել, թողեք իմ երջանկությունը վայել եմ»։ Նշենք, որ վերջերս իր տրված հարցազրույցներից մեկում դերասանուհին խոստովանել է, որ իր կողքին արդեն սիրած տղամարդ ունի։ Շատ երջանիկ է և այսուհետ որոշել է այլևս չբարձրաձայնել իր երջանկության մասին, քանի որ հասկացել է, որ երջանկությունը լռություն է սիրում։ Այդ հարցազրույցից հետո նշենք, որ մամուլում տեղեկություններ տարածվեցին, որ դերասանուհու ընտրյալը ամուսնացած է և ունի ընտանիք։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։